Այսօր էլ, երբ դուք խոսում եք Հայկ Կոնջորյանի կնոջ հետ կապված այդ աշխատանքում, աշխատանքային փորձում այսպես թռիչքային աճը աշխատավարձի, կրկին հակադարձումը եղավ արդեն ձեր բնակարանների հարց, կարծես թե ինչպես եք գնել, երբ լրագրող եք եղել, որտեղից ձեզ երեք բնակարան։ Երբ որտեղ է ձեզ այդ բնակարանը։ Դուք ունեք երեք բնակարան, թե չէ։ Ես հիմա ես ձեզ հերթով կասեմ, ես ի տարբերություն Հայկ Կոնջորյանի, որևէ բան մերկապարանոց չեմ խոսում, որևէ բան դիվահարված չեմ արձագանքում, ես խոսեցի չոր պողպատե փաստերի մասին։ Դուք մինչև պատգամավոր, այսինքն իշխանական խմբակցության ղեկավար դառնալը Հայկ Կոնջորյանի կինը աշխատել է Հայփոստում։ Ստացել է շատ ավելի ցածր աշխատավարձ եւ 21 թվականից սկսած նրա աշխատավարձը թռիչքաձև աճել է 6-ից դառնալով 10.5 միլիոն դրամ։ Իսկ վերջում բոլոր աշխատողներին նա բարձրացել է, ոչ, այ հենց դա է, որ Հայփոստի մոտավորապես 3000 աշխատողները շատ ավելի ցածր աշխատավարձ են ստանում, նրանք միջինը ստանում են 1.8 միլիոն դրամ, ես նայեցի թվերը, բայց Հայկ Կոնջորյանի կինը ստացել է շատ ավելի բարձր 21 թվականից, ընդ որում աստիճաններով անընդհատ բարձրացել է 1.8 տարեկանի մասին է խոսքը։ Հիմա ես ուզում եմ արձանագրել, որ դրանից հետո Հայկ Կոնջորյանի կինը դարձել է Հայփոստի ղեկավար։ Հիմա ես չեմ պնդում, ես դրա համար հարց հնչեցրեցի, կա արդյոք այստեղ կոռուպցիոն որևէ ռիսկ, որ այս թռիչքաձև աճը ունեցել է հենց Հայկ Կոնջորյանի կինը։ Ու մինչև Հայկ Կոնջորյանի կինը Հայկ Կոնջորյանի որպես ֆրակցիայի ղեկավար լինելու փաստը հաշվի առնելը, ինչու այդ թռիչքաձև աճը չէր ունենում։ Սա առաջին արձանագրում։ Երկրորդ, ընդհանրապես քաղաքական խոսույթը վիրավորանքների վերածելը, դա ոչ միայն մարդկային չէ, ոչ միայն բարոյական չէ, հակաէսթետիկ է եւ մի քիչ նիկոլական, որովհետեւ ես ինչ ասեցի, ես պարզ հարցադրում հնչեցրեցի, կա այստեղ կոռուպցիա, թե ոչ։ Հիմա ես ոչ գնահատական եմ տվել, ոչ, ես չոր պողպատե փաստեր եմ հրապարակել։ Դրանից հետո ինքը վեր կացավ ու սկսեց ինձ իբր թե թիրախավորել։ Հիմա ես ուզում եմ Հայկ Կոնջորյանին, Նիկոլ Փաշինյանին եւ մյուսներին հայտարարել, որ ես Ժողովուրդ օրաթերթի հիմնադիրս, այո, ունեմ բնակարաններ, որից մեկը Ժողովուրդ օրաթերթի խմբագրությունն է։ Ես ունեմ երկու բնակարան, որը իմն է եղել մինչև իմ ամուսնանալը, ամուսնանալուց հետո ամուսնուս հետ մենք գնել ենք եւս մեկ բնակարան։ Եւ առաջիկա երեքն ունեմ։ Առաջիկայում պատրաստվում եմ գնել չորրորդ Նարեկ ջան, եկամտահարկից օգտվելով, ինչպես բոլորը։ Եվ դա հատուկ Նիկոլ Փաշինյանը թող իմանա եւ իր թիմակիցները, որ չորրորդ բնակարանն էլ եմ գնելու։ Պետք լինի հինգն էլ կառնեմ, որովհետեւ ես իմ հայրենիքում եմ պատկերացնում իմ հետագա կյանքը եւ ես ուզում եմ իմ երեխաները ունենան ապագա։ Որ հա, երեք բնակարան, որից մեկը Ժողովուրդ օրաթերթի խմբագրությունն է, երկուսն էլ Երևանում են եւ մենք դրանք օգտագործում ենք եւ լավ ենք անում։ Մյուսն էլ մինչեւ ամուսնանալն եմ ես ունեցել, այո։ Ի դեպ, բոլոր բնակարանները գնել եմ, բոլոր բնակարանները, հասկացա հարցը, բոլոր բնակարանները ձեռք եմ բերել հիպոթեկով, ամեն բնակարանի համար վճարելով 10 եւ ավել տարիներ եւ վերջին հիպոթեկը դեռ 38 միլիոն դրամ ունեմ վճարելու առաջիկա 15 տարում։ Այնպես որ կարող են հանգիստ լինել։ Որպես հասարակ լրագրող լինելով, ինչպես է ստացվել, որ կարող Ես հիմա կպատասխանեմ նաև այդ հարցին, եթե Հայկ Կոնջորյանը լավ լրագրող լիներ, ինքն էլ կկարողանալ ունենալ բնակարան, եւ ես որպես արդեն թերթի հիմնադիր, գուցե իրեն էլ այդ ժամանակ ընդունեի աշխատանքի, ինչպես իրենց ֆրակցիայից մի քանիսի, ու կստանար ինքը բարձր աշխատավարձ եւ կկարողանար ինքն էլ բնակարան գնել, ինչպես մեր օրաթերթի մյուս աշխատակիցներն են գնել։ Այո, ես կարծում եմ դուք էլ կկարողանաք Նարեկ ջան, եւ եթե ուզենաք։ Դիմում են, ասում են չի հերիքում։ Ես ձեզ կասեմ, ես ձեզ կասեմ ինչպես անեք։ Ես ձեզ կասեմ ինչպես անեք, որովհետեւ վարկային միջոցներով բնակարան գնել, այդ ինչի ԿՊ պատգամավորը կարա, դուք չեք կարա։ Հանգիստ։ Դա շատ հեշտ լուծելու հարց է։ Բոլորն էլ հիպոթեք։ Հիմա ոնց է Փայլակը հիպոթեկով տուն վերցրել, դու էլ կարող ես։ Այնպես որ այստեղ որևէ, ընդ որում, Հայկ Կոնջորյանը ասում է, Թագուհի Թովմասյանը այդ բնականը ձեռք է բերել մինչև պատգամավոր դառնալը։ Այո, բայց ձեր նման ոչ թե մանդատ եմ ստացել, իշխանության եմ եկել, հետո նոր տների տեր եմ դառել։ Ես կայացած մարդ եմ եղել մինչև պատգամավոր դառնալը եւ իմ պրոգրեսը եղել է իմ կյանքի 23 տարեկանից սկսած։ 23 տարեկանից սկսած ես աշխատում եմ ոչ թե 22 ժամ, այլ երևի թե ավել։ Ու այդ աշխատանքը ունենում է իր արդյունքները։ Այնպես որ Հայկ Կոնջորյանը, եթե ինքը լիներ պրոֆեսիոնալ աշխատակից նաև նախորդ կյանքում, մինչև մանդատ ստանալը, մինչև երեք կուսակցություն փոխելը, մինչև իր քաղաքական քավորին և ոչ քաղաքական, նաև իր հենց կնքահորը դավաճանելը, ինքը կկարողանար ունենալ շատ ավելի այլ կյանք, բայց այդ մարդը ընտրել է ոչ պրոֆեսիոնալ վարքագիծը, ոչ պրոֆեսիոնալ ճանապարհը։ Եվ ի դեպ, երբ որ խոսում է թզբեհի մասին, բա եթե տենց համարձակ տղա ես, բա գնա Ալեն Սիմոնյանին հարցրու 2.2 միլիոն դրամով ոսկե թզբեխը ում համար ես առել, այդ համրիչը ում համար ես առել։ Նստել ես, ասում ես, Թագուհի Թովմասյանի թերթում գրվել է, որ ես, բան, կայքում հրապարակվել է, որ ինքը իբր համրիչ է օգտագործում։ Բա համրիչ ես օգտագործում, հիմա նկարը դրել են, լավ են արել։ Բա պատգամավոր ես, ամեն օր ստեղ Ձեր համար տարօրինակ չի, որ երբ որ օրինակ ընդդիմադիր պատգամավորն է ունենում, բնակարան կլինի մեկ, երկուսը, դա իրեն կապում են, որ ըստ էության ոչ օրինական ճանապարհով է ձեռք բերվել, բայց որ իրանք օրինակ Ձորաղբյուրում հարևանությամբ միմյանց տներ են ձեռք բերել, նորակառույցներում բնակարաններ են ձեռք բերում անհամեմատ շուկայականից էժան գներով, դա դրա անունը դնում են, որ ըստ էության հալալ քրտինքով։ Հա, եւ ես դրա համար ասեցի, իմ բոլոր, ես ինչ ունեմ, օրինական հիմքերով գնված հիպոթեկով բնակարաններ են։ ԱԱՑ-ն ստուգել է, ՊՊՑ-ն ստուգել է, ՊԵԿ-ը ստուգել է, ռազմական ոստիկանությունը ստուգել է, բոլոր պետական մարմինները 2018 թվականից սկսած ինձ սկանինգ են արել, իմ բարեկամներին սկանինգ են արել, բոլորին։ Հիմա իմ վրա որ մի բան լիներ, Փայլակ ջան, ինձ վաղուց Նիկոլ Փաշինյանը կալանավորել էր, չկասկածեք։ ԱԱՑ-ը պատվալ էր։ Այո, ԱԱՑ-ը պատվալ էր ուղարկել։ Ուղղակի իրանք իրենց այդ կեղտոտ կյանքը պիտի չփորձեն մեր վրա բարդել։ Լավ եմ արել, ասում եմ, երեք բնական ունեմ, չորրորդն էլ առնելու եմ։ Հարց լինի, բոլոր հարցերին կպատասխանեմ, բոլոր հարցերին։ Ձեր հայրենի սահմանամերձ Վարդենիսում կառնեք տուն, թե ոչ։ Վարդենիսում մենք տուն ունենք, բայց իմը չի, որովհետև արդեն իմ հայրական և ամուսնական բնակարանն է։ Շնորհակալ։ Կարող եմ թեմայից դուրս մի հարց տալ։ Բայց էսի չկապենք սրա։